Հայկական տեխնոլոգիաների ողջունում մասնագետների արտահոսքը ոչ միայն Հայաստանի խնդիրն է, այլ Գերմանիայի Դաշնության նման երկիր փորձում է հարաբերական մասնագետները մեկում են միացյալ նահանգներ։ Պետք է հասկանալ իրականում ինչով ինչի հետ է դա կապված, ինչ կարգի մասնագետներ։ Սկզբնակ մասնագետները Հայաստանը չի փորձում, Հայաստանը զարգացած երկրների նման փորձում է, այսինքն զարգացման որոշակի աշխարհի ասած մասնագետներ, որոնք աշխարհում կան ընդհանուր համանախագահ տեղեր, այսինքն թե Microsoft-ի կամ Google-ի կենտրոնականներ, իրենք կարող են աշխատել։ Եվ շատ երկրներ, այդ ունեն Հայաստանը, շատ փորձում է մշակել այլ ռազմավարություն, ուղեղների կորստից դեպի ուղեղների ձեռքբերում, դա ինչ է նշանակում, այսինքն այն մարդիկ, որոնք գնացել են Հայաստանում, իրականում Հայաստանի դեսպաններն են այդ երկրներում, և այդ մարդիկ դուրս կթանեն Հայաստան ներդրումների համար։ Մի քանի օր առաջ բոլորս ներկա ենք Mentor Graphics-ի բացմանը, նոր տարածքում, և այսինքն սականչելի կազմակերպություն, այսինքն կազմակերպություններ Synopsis-ի Mentor-ի նման, որոնք ասենք չկան Ռուսաստանում կամ Հայաստանում, նրանք բոլոր Հայաստանը մուտք գործել այն հայերի շնորհիվ, որոնք ժամանակին մեկնել են Հայաստանում։ Եթե այդ երկու երիտասարդներ չմեկնեին Հայաստանից, չաշխատեին այդ կազմակերպությունում միացյալ նահանգներում, այդ մասնաճյուղերը մենք չենք ունենա Հայաստանում։ Հիմա իրականում այսինքն փորձում ենք որպեսզի նորարարական կենտրոնների, հետազոտական կենտրոնների միջոցով ստեղծել միջավայր, որ նույնիսկ այդ մասնագետները մնան, այդ ուղղակիորեն չենք փորձում դրա դեմ պայքարել, այլ փորձում ենք դրանից օգուտ քաղել, դա վառ օրինակը դրանք իռլանդացիներն են, հնդիկներն են, չինացիներն են, և շատ երկրներ, որոնք ոչ միայն չեն պայքարում դրա դեմ, այլ նաև խթանում են։ Բնականաբար Հայաստանը դա չի խթանում, մենք անում ենք ավելի, որ մեր մասնագետները լավ զգան Հայաստանում, այդ ուղղակիորեն փորձում ենք նաև այդ ռազմավարությունը առաջտանել, որ իրականում նրանք մեր դեսպաններն այդ երկրներում և կարողանում մեզ ուղղակիորեն կապացկատել հենց ձեր նշած ներդրումների պայման համար, ինչպես նաև այդ կազմակերպությունների մուտք։